Ողջույն սիրելիներս, ինչպես արդեն գիտեք, մենք մարզում ենք մեր հիշողությունը ըստ հոգեբանական կենտրոնի թիմի հետ միասին։ Այսօր մենք միասին կխոսենք շատ կարևոր թեմաներից, որը որ վերաբերվում է նախ մեր ուղեղի հիմնական աշխատանքներին, թե ինչպես ենք մենք փորձում հիշել եւ ո՞ր ժամանակահատվածն է հատկապես կարևոր հիշողության համար եւ ինչպես կազմակերպենք մեր հիշելու գործընթացը։ Փորձը ցույց է տվել, երբ որ մենք ցանկանում ենք հիշել մի երևույթ, պետք է կապել այդ երևույթը մեկ այլ մեզ համար արդեն առկա ու կարևոր երևույթի հետ, որովհետև մեր հիշողությունը իրենից ներկայացնում է առաջին հերթին փող կապակցված գործառույթ։ Մեկ երևույթը փող կապակցված է մեկ այլ երևույթի, հենց այս միջոցով ենք մենք հիշում։ Երկրորդ, երբ որ խոսքը վերաբերվում է նրան, թե ինչպիսի գործառույթներ է իրականացնում մեր ուղեղը, ինչով է նա մեզ օգնում և ո՞ր ժամանակահատվածն է հատկապես ավելի կարևոր մեր հիշողության համար, առաջին հերթին կարևոր է, որպեսզի մենք առանձնացնենք այդ ալիքների հիմնական շարժը։ Առաջինը, դա խոսքը վերաբերվում է մեր այն վիճակին, երբ որ մեր ուղեղը քնած, դա դելտա վիճակն է։ Երկրորդ, երբ որ մեր ուղեղը արթուն է, դա իրենից ներկայացնում է բետա վիճակը։ Սակայն այս վիճակների մեջտեղում կա շատ կարևոր երկու վիճակներ, որոնք որ օգնում են, որպեսզի ավելի լավ կազմակերպվի մեր հիշողությունը։ Հենց այս գործընթացներով է պայմանավորված, որ մենք կարող ենք հիշել շատ անկարևոր երևույթներ, սակայն մոռանանք այն ամենը, ինչը որ մեզ համար կարևոր է։ Այդ գործընթացները իրենցից ներկայացնում են տետա ալիքները և ալֆա ալիքները։ Տետա ալիքները իրենցից ներկայացնում են ստեղծագործական ընթացքը, այսինքն երբ որ անձը գտնվում է լրիվ այն վիճակում, որ նա ոչ մի քննադատական մոտեցում չունի և ամենակրեատիվ մոտեցումները լինում են հենց այս ընթացքում, երբ որ քննադատությունը հավասարված է 0-ի, և ալֆա ընթացքը, որը որ ընկած է տետա և բետա այդ գործընթացների մեջտեղում, որը որ իրենից ներկայացնում է այն ընթացքը, որ երբ որ մենք ամենաշատն ենք լավ հիշում, դա խոսքը վերաբերում է մեդիտացիաներին, խոսքը վերաբերում է, որ առավոտ շուտ մենք նոր արթնանում ենք, այ մենք ինչ ենք անում, արթնանում ենք ու միանգամից մեր ձեռքը վերցնում հեռախոսը, որը որ բնականաբար մեզ խանգարում է։ Այն ժամանակահատվածը, որը որ մեզ կօգնի ամենալավը սերտել ցանկացած նյութ և հիշողության ամենակարևոր ընթացքին է վերաբերվում, մենք ծախսում ենք հեռախոսի վրա և անկարևոր նյութերը ընթերցելով, որոնք էլ որ հետագայում մնում են մեր հիշողության մեջ։ Ինչպես արդեն նշեցի, հարկավոր է հենց այս գործընթացից օգտվելով փորձել հիշել այն նյութերը, որոնք որ առավել կարևոր են մեզ համար։ Այսինքն ինչ ենք անում, առավոտ արթնանում ենք շուտ, փորձում ենք առաջին հերթին վերցնել այն նյութերը, որոնք որ մեզ համար կարևոր են ընթերցել, հաճախակի մեդիտացիաներ անենք, այ միջայլոց մեդիտացիաները կարող է գտնել հենց մեր արդեն իսկ առկա YouTube-յան ալիքում, և հետագայում արդեն երեկոյան փորձել վերհիշել այն ամբողջ ինֆորմացիան, որը որ մենք ունեցել ենք, քանի որ գիտելիքի հիմքը հենց կայանում է կրկնությունը։ Այսքանը սիրելիներս, ձեզ շատ սիրով, Մարիամ Հերգինյան։